Արմատներով ես շուշեցի եմ, Շուշիի Սարավանդում մեր նախնիները մնակվել են առնվազն բրոնզե դարից սկսած, ես ունեմ մասունք, որը մեր տոհմով սենց փոխանցվում է այդ մասունքը և այդ մասունքը այդ ժամանակաշրջանի։ Յուր ժամանակին եղել են քրմական դասի տոհմ, հետո արդեն քրիստոնեության ընդունումից հետո քահանաների տոհմ ենք եղել և մեր ազգանունի հենց ծագումը կապված է Տեր հարությունի հետ, որ Քարինտագյուղում եղել է քահանա և նաև ունեցել է հողային տարածություններ Խծաբերդ տարածքում։ Շուշից առաջի անգամ մեր տոհմի ներկայացուցիչները ստիպված են եղել հեռանալ 1920 թվականի մարտի 23-ին, երբ որ ադրբեջանական և թուրքական զորքերը իրականացրին տեղի հայ բնակչության ցեղասպանություն։ Այնուհետև վերադարձ Շուշի քաղաք տեղի ունեցել 1950-ականներին և 1967-ին ես ծնվել եմ Շուշի քաղաքում, ուսումը ստացել եմ տեղի թիվ 2 գիշերօթիկ մաթեմատիկական թեկմով դպրոցում, ավարտելուց հետո ընդունվել եմ Ստեփանակերտի մանկավարժական ինստիտուտ, 2 տարի ծառայել եմ խորհրդային բանակում, Մինսկում տեղակայված հրետանային հատուկ գնդի կազմում, այնուհետև ուսումս շարունակել եմ և 1990-ին ավարտել եմ, արդեն այն ժամանակ կոչվում էր Կիրովականի մանկավարժական ինստիտուտի Ստեփանակերտի բաժանմունք։ Ստացել եմ պատմության և իրավագիտության ուսուցչի մասնագիտություն, դասավանդել եմ Ասկերյանի շրջանի Սարդարաշեն գյուղում, որտեղ էլ և իմ մասնակցություն եմ ցուցաբերել Արցախյան ազատամարտին։ Սկզբում ֆիդայական ջոկատների կազմում, հանրահայտ կայից կամ Վարդան ջոկատը եղել, որի փառապանց ուղին ահու սարսափ է տարածում մինչ այսօր ադրբեջանական զավթիչների մեջ։ Պատերազմի ավարտից հետո վերադարձել եմ հայրենի քաղաք Շուշի և սկզբում դասավանդել եմ Շուշի հումանիտար ուսումնարանում, այնուհետև 97 թվականից աշխատել եմ Շուշի պատմահեկարագիտական թանգարանում, փաստացի հանդիսանալով նաև հիմնադիր տնօրեն այդ թանգարանի։ Իմ օրոք սկսվել է թանգարանը միջազգային կարգավիճակի բերելու այդ գործընթացը և բավականին զարգացումներ ապրել է։ Ես նախնական փուլում հիշում եմ, որ 500 ցուցանմուշով եմ ընդունել այդ թանգարանը և վերջում հասել էր 5000 ցուցանմուշի արդեն։ Ընթացքում նաև շարունակել եմ դասավանդել այդ հումանիտար քոլեջում, մասնակցել եմ ապրիլյան պատերազմին ևս, Մարտակերտի Մադաղիս օղությունում, իմ մասնակցություն եմ ցուցաբերել նաև Շուշիի հասարակական քաղաքական կյանքին, բավականին ակտիվորեն և պետական մասշտաբով որոշակի խնդիրների իրականացման իմ նպաստս եմ ցուցաբերել կոնկրետ կապված Շուշի քաղաքի հետ, հիմնական փողոցների անվանումների և հին շուշեցիների անունները պարզաբանելու հարցում բավականին ակտիվ
աշխատանքներ եմ տարել, գերեզմանոցների ուղությամբ սկսված աշխատանքը, կեսում ես հանձնել եմ մեկ այլ ազնավորության, Հրաչ Քարությունյանին, որը կամավոր փաստորեն վերցրել է այդ աշխատանքը, ինձ ազատելով է ծանր աշխատանքի իրականացումից. Ну, ցավոք 2020 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ ադրբեջանական զաթիշների կողմից Շուշին գրավելուց ստիպված ենք եղել հեռանալ մեր հայրենի բնակավայրից և ապաստան գտնել Երևանում։ Կապվածությունը Արևմտյան Հայաստանի հետ դա կայանում է զուտ պատմական որոշումների առումով, երբ որ Արևմտյան Հայաստանի կառավարությունը հաստատվել, փաստորեն իր սահմանների մեջ ընդգրկել է նաև Արցախի Հանրապետությունը, և այս առումով փաստորեն շուշեցիները իրենց հերթին ևս հանդիսանում են Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Իհարկե համակրություն ունենք Արևմտյան Հայաստանի կառավարության վարած քաղաքականության նկատմամբ, որը իրենից ներկայացնում է բնիկ հայկական հողերի վերադարձը իր օրինական տերերին, և այդ հարցում իհարկե որոշակիորեն ինչ որ կարող ենք անել, փորձում ենք անել։ Ծրագրերը հիմնականում կանում են անում, որպեսզի պահպանենք շուշեցիների համայնքային կարգավիճակը, պահպանենք իրենց ազգագրական դեմքը, որպեսզի մարդիկ չկորցնեն այդ ամենը, որտեղ արդեն մենք ունենք 1988-ի դարը փորձը, որի ժամանակ շուշեցիների մեծ մասը փաստորեն ծրվեցին Ռուսաստաններում և այլ օտար երկրներում, և 92-ի ազատագրումից հետո մենք Շուշիում ունեցանք շատ քիչ քանակությամբ շուշեցիներ, և այնտեղ տեղափոխված բնակչությունը այդպես էլ չկարողացավ ձեռք բերել Շուշի քաղաքին յուրահատուկ իր ազգագրական դեմք։ Այս առումով փաստորեն անցյալի այդ սխալը հուշում է, որ անհրաժեշտ է հիմիկվանից ձևավորել այդ ազգագրական դեմքը, որպեսի հետագա ազատագրումից հետո մենք նորից չկրկնենք 92-ի սխալները, իսկ այն, որ ազատագրումը Շուշի լինելու է, ես մեկ րոպե անգամ չեմ կասկածում, անշուշտ կցանկանայի նաև Շուշիի ազատագրումից հետո տեսնել նաև մեր ողջ հայկական բարձրավանդակի ազատագրումը թուրքական ատելի լոծից։ Բուն Արևմտյան Հայաստանի ազգաբնակչությանը ես մաղթում եմ վերադարձ իրենց հայրենի բնակավայրերը և իրենց երազած բնակավայրերի շենացմանը լծվելը, որտեղ այսօր իրենք մեծամասամբ ստիպված են շենացնել օտար երկրների բնակավայրերը, և ես պատկերացնում եմ ինչ սրտի փափագով նրանք մտածում են, թե երբ է գալու աստվածային այդ օրը ազատագրման, բայց ասեմ, որ միայն սպասելով չի լինում, պետք է այդ ուղղությամբ նաև աշխատանքներ տանել, գործում մասնակցություն ցուցաբերել Արևմտյան Հայաստանի կառավարության ծավալած գործունեությանը, աջակցել թե ֆիզիկապես, թե տնտեսապես, թե քաղաքականապես, և եթե պետք լինի նաև ռազմի ուժով, որովհետև ես չեմ կարծում, որ թուրքերը պատրաստում են կամավոր թողնել այդ տարածքները, առանց պատերազմի անհնարին է լուծել այդ հարցը։